Կոմիտասի գրառած երկերից պահպանվել եւ մեզ է հասել մոտ 1800-ը։ Ժողովրդից Կոմիտասին, Կոմիտասից ժողովրդին խորագիրը գրող համերգին Ալեակ Ֆոլկ Երյակը դեկտեմբերի 15-ին ներկայացրեց Կոմիտասի գրառած այն երկերը, որոնք գրեթե հայտնի չեն ունկնդրին։ Մենք հիմնականում ճանաչված երկերը շրջանցել ենք։ Հենց տարիվեր ջուրա գնում, մեր խնկենի ծառը, աման օյ, բարձր է յայլի սարը, սրանք մեկ տողով են։ Մեր խնկենի ծառը օրինակ, իրեն հենց ծանոթագրության մեջ էլ նշվում է, որ ամենայն հավանականությամբ երգը կիսատ է գրառված։ Մենք ստիպված ենք եղել տեքստ ավելացնենք, որ ինքը ամբողջական երգի նման հնարավոր լինի հանել բեմ։ Հնչեցին նորապեսային, հարսի և մոր բաժանման, զատկին նորահարսին հայրական տուն դարձ բերելու մասին հարսանեկան ծիսական երգեր։ Ալյակի կատարմամբ հնչեցին նաև անտունիներ։ Անտունին հայ հին ժողովրդական երգի տեսակ է, որտեղ հիմնականում երգվում է պանդխտության և սիրո թեման։ Գլուխս դնեմ բարձին, գազ երազիս։ Այս երգով կինն իր կարոտն է արտահայտում պանդխտության մեջ գտնվող ամուսնու համար։ Կոմիտասի գրառած անտունիները հիմնականում պանդխտության մասին են։ Ողբերգ կամ մահերգ ծիսական ժանր է, որտեղ երգվում պատմվում է մահացածի կյանքի կամ բնավորության դրական հատկանիշների մասին։ Համերգին հնչեցին նաև Կոմիտասի գրառած ողբերգերից։ Ալեակը հիմնադրվել է 2017-ին, Ֆոլկ Երյակը նպատակ ունի հանրահռչակել հայ ավանդական երաժշտությունը։ Սոնա Խաչատրյան, Մեսրոպ Ավետիսյան, Ձայնագիր։